Գյուղատնտեսության նախարարը որևէ տվյալ չունի արդյոք 2016 թվականին ադրբեջանական փաթեթավորմամբ միրգ բանջարեղեն ներմուծվել է Հայաստան, թե ոչ։ Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենա իր քաղաքականությունը, թե որ երկրից մենք իրավունք ունենք ներմուծելու, որ երկրից չենք ներմուծում։ Քանի դեռ այդ քաղաքականությունը հստակեցված չի, ուրեմն օրենքի սահմաններում, կամ եթե հստակեցված է, դա օրենքի սահմաններում այդ երկրների ցանկից կարող են ներմուծվել մթերքներ։ Կարող ենք պաստորեն ֆիքսել, որ մենք պարբերաբար օգտվում ենք ադրբեջանական ծագման գյուղատնտեսական մթերքից։ Ես տանսեցի ձեր պատասխանի մեջ։ Բոլոր դեպքերում ըստ մամուլի այդպես է ստաց։ Այլ հարցեր, պարոն նախարարին։ Նախարարը 2016 թվականի պետական բյուջեի կատարողականի քննարկումից հետո անդրադարձավ նաև իր որդու Էդուարդ Առաքելյանի Հայաստանի Հանրապետության զինված ուժերում չծառայելու հանգամանքին։ Այնինչ որ պաշտպանության նախարարությունը պատասխանել է, գտնում եմ, որ լրիվորեն պատասխանել բոլոր հարցերին, ինչ վերաբերում է հանրային իմ պաշտոնը օգտագործելու, դա չի չարաշավել, որտեվ եղել է մինչև նախարար նշանակվել։ Դրանով պատճառը դա արդեն առողջական է, ինչ է։ Անձնական է եւ ենթակա չէ բարձրաձայնման։ Այս օրերին աղմկահարույց մյուս հարցին է անդրադառնում բնապահպանության նախարարը։ Ազգային ժողովի արտերնիստում պետք է քննարկվի Սևանա լճից 100 միլիոն խորանարդ մետր ավելի ջրառ անելու հարցը։ Բնապահպանական տեսակետից բնական է, որ լրացուցիչ ջուր վերցնելը պետք է համարվի բացական ազդեցությամբ։ Անցած տարվա բյուջեի կատարողականի քննարկմանն էլ ելքդաշինքի պատգամավոր Մանե Թանդիլյանը բարձրացրեց Ապորինի անտառհատումների հարցը։ Դիլիջան ազգային պարկում մենք մտադիր ենք իրականացնել ռեֆորմ պահպանության պահակային հատվածը մասնավոր պահնորդական ծառայությանը տրամադրելու ուղղությամբ, որովհետև այսօրվա գործող համակարգը ինքը բավարար չէ, որպեսզի լիարժեք վերահսկողություն կամ հսկողություն իրականացնենք պահպանման ուղղությամբ։ Նախարարը չի ժխտում ազգաբնակչությունը փայտանյութի կարիք ունի, որը մի քանի տասնյակ անգամ գերազանցում է օրինական թույլատրվող հատումների ծավալը։ Խնդիրը որոշել են լուծել փայտանյութի ներմուծման խրախուսմամբ, ինչպես նաև խնայողական տեխնոլոգիաների ներդրմամբ։ Հայաստանի անտառներից պետք է բիզնեսը հանենք։ Մեր անտառները բիզնես անտառներ չեն փայտանյութի առումով։ 2016 թվականի պետական բյուջեի կատարողականի քննարկումները ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում ավարտվեցին։ Նախագիծը վերջնական քննարկման կդրվի ազգային ժողովի հուլիսի 6-ի արտահերտ նիստում։